Բաչյանը սիրելի հերոստատիդով ցանկանում եմ շարունակել զրույցը ամուսնության պատրաստության մասին։ Եթե ամիսներ շարունակ ամեն օր խոսելու լինեմ, հավատացեք, որ չի վերջանար։ Եվ այդպիսի մի բան է, որ պետք է միշտ նորոգվի։ Նորոգվի, որովհետև ամեն ինչ փոխվում է։ Ինչ որ կարիք ունեինք խոսելու, ասկե 50 տարի առաջ, տարբեր ինչ որ մենք կարիք ունեինք 20 տարի առաջ, 10 տարի առաջ, այսօր, եւ ասկե 5 տարի հետո, էլի պիտի փոխվի։ Եվ այսօր այդ ամենը տեսնում ենք, եւ նաեւ եկեղեցին մտածում է այս ուղղությամբ, կաթողիկ եկեղեցին այս ամսվա ընթացքում, հոկտեմբերի մեջը, համակումար ուներ Վատիկանում, որ 200-ն ավելի եպիսկոպոսներ, կարդինալներ հավաքվեցին աշխարհի 4 կողմից, որպեսզի խոսան և դեսնեն, քննարկեն և խնդիրները ամուսնական կյանքին, ինչպես նաև խոսան, թե ինչ կարող ենք անել և ինչպես եկեցին կարող է օգնել։ Երկու շաբաթ տևեց այդ սինոդոսը, համակումարը, բայց չվերջացավ։ Հիմա քննացին, քննարկելու այդ ամեն ինչ, որ ասվեց այդ ժողովների ընթացքում, և մի տարի հետո, կալ տարի 2015-ի հոկտեմբերին, էլի կգան, էլի զրուցելու համար։ Այո, ընտանիքը չափազանց կարևոր մի բան է, և ընտանիքին համար։ Եվ ամենաավելի պետք է ասել, որ երեխաների համար։ Ընտանիքը չափազանց կարևոր է, և նաև կարևոր է համայնքին համար, հասարակության համար, երկրին համար, եկեղեցուն համար։ Ուրեմն, ամուսնության կյանքը անհատական մի բան չէ, մի տղա, մի աղջիկ սիրահարվում են և ցանկանում են իրար հետ ապրել։ Այո, այսքան 100 տարի առաջ ամուսնացողների քանակը չափազանց ավելի էր, քան ինչ որ այսօր, այսօր կեսը չէ, ինչ որ այսքան 100 տարի առաջ ունեինք։ Եվ ոչ միայն, այո, միշտ աբահարզանը եղած է, միշտ բաժանումներ եղած են, բայց այսօր ոչինչ ամուսնանում են։ Եվ որովհետև չեն ամուսնանում, իրար հետ ապրում են որոշ ժամանակ, և ցանկանում են, որ այդ իրենց ամուսնությունը կամ իրենց այդ համը դեղ ապրելը երկար դև է, բայց կան խնդիրներ, որոնց պատճառով չեն կարող, և բաժանվում են, և ուրիշի հետ գնում են։ Այսօր շատ քիչեր են այդ չափահասները, որ մտածում են երեխաների մասին և երեխաների աբակեի մասին։ Բայց ես պիտի ասեի, որ, և սա ոչ թե ես եմ, որ ասում եմ, այլ հոգեբանական կետնի վրա սա ճանաչված մի բան է, որ ամեն երեխա իրավունք ունի ունենալու հայր և մայր, և ունենալու հայր և մայր, ովքեր իրար սիրում են, ովքեր իրար հարգում են, և ապրում են այդպիսի մի կյանք, որ և ծնող կա, վստահ է, հոն վստահություն կա, որ միասին պիտի մնան, և երեխան էլ տեսնե դա, և այդ ձևով մտածե, որ այո, ծնողքս իրարու հավատարիմ են, և ծնողքս իրար հետ են, և ես ալ այդ վստահ մթնոլորտի միջավայրի մեջ է, որ ես էլ պիտի մեծանամ։ Եվ անշուշտ երեխաները սովորում են ոչ թե ինչ-որ ծնողները ասում են, ոչ, այլ ինչ-որ ծնողները անում են։ Ինչ որ մենք տեսնում ենք մեր շրջապատի մեջը, այդ է, որ մենք սովորում ենք, և երեխաները այդ տեսնելով է, որ մեծանում են։ Արդյոք կարիքը կա, որ մենք փոխենք մեր մտածելակերպը, բայց փոխելուց առաջ հասկանանք, ինչ է մեր մտածելակերպը, ինչ ենք մտածում այսօր, ինչպես ենք նայում։ Այսօր եթե նայենք տարբեր երկրների կապը բնած դիրքը, ամեն երկիր տարբեր է, այո, բայց մեր հայկական երկրի մեջը ինչ է մեր բնած դիրքը։
Eser inçu ankan şad abarzanunenk asyerdi meçem. Şad abelikan şad bir işe girmir. Şad çud amısnanım ve şad çud tam amısnaluzuma deriye unenum az inçu. Evinç kareli yana. Garay var ahtacana çuma. Vuşte asel var ays ev ayt hantil neregan. Ama mert karoğe da asel. Pats inçu. Ev hone amene garay var kede. Ev var betke mezanit yürekan çöre medatse inçu. Pats. İçbes Albert Einstein mişta sumer var ayt hantira var steğ zvume mi hasara gütyan meçe. Նույն հասարակությունը նույն տեսլագետ ունենալով չի կարող այդ խնդիրը լուծել ուրիշ դեղեն լուծումը պիտի գա ավելի բարձր մի դեղից եւ որ լուծումը պետք է գա պետք է մենք ունենանք մի լույս եւ այդ լույսը կարողանա մեզ տալ ուղղությունը որպեսզի այդ ուղղության մեջը մենք տեսնենք ճշմարտությունը եւ հետո կսկսենք խնդիրը լուծել։ Խնդիրի մասին միանխոսալը բավարար չէ, այլ ինչու, ինչու այդ խնդիրը գա և ինչու այդ խնդիրը մեր մոտ է գա և ինչ է մեր մոտը, որ ավելի լավ է կան ուրիշտեղ։ Եվ ինչ կարող ենք սովորել ուրիշներից։ Այսօր ինչ որ Վատիկանի այդ երկու շաբթվա ժողովը Գրգին և Գրգին ուզեցին մեզ սովորեցնել և մեր վրա ազդել այդ գետի շուրջ որ է անհրաժեշտությունը ամուսնության պատրաստության։ Եվ այդ ամուսնության պատրաստությունը հարգևոր լինի երկար պատրաստություն։ Եվ դա սկսում է մանկությունից։ Մանկության մեջ է որ պիտի սկսի պատրաստությունը։ Այդ հարաբերությունը, որ ծնողը ունենում է երեխաների հետ, հոն է, որ սկսվում է ամուսնության պատրաստությունը։ Ինչ է այդ երեխայի կարիքը։ Առաջին կարիքը այդ է, որ երեխան հարկված զգա և հոն լինեն անձիկ, ովքեր ցանկանում են իրեն լսել։ Եթե գուզենք, որ ամուսնության մեջը զույգը երկուսը իրար լսեն, կարևոր է, որ ծնողը սովորի լսել երեխաներից և երեխաները սովորելով, տեսնելով, թե իրենց ծնողները ինչպես լսում են, իրենք էլ հետո և մեծանան, պիտի կարողանան իրար լսել և չանք տապել հասկնալու համար դիմացինը։ Եվ ոչ թե արամարհել, ինչ որ այսօր շատ անգամ պատահում է։ Եվ այսօր, երբ երեխան մանկապարտեզից գալիս է, եվ ինչի ունի պատմելիք։ Եվ ժամանակ չի գա, մայրը ասում է, գնա հիմա հեռուստացույց դիտե, ժամանակ չունի։ Երկու օր առաջ երկու երեխաներ գնացին բդույտի և օր անցկացրին չափահասների հետ։ Երեկոյան որ վերադարձան, չափազանց օգնած էին, բայց դագավին իրենց մեջ է բավական էներգիա կար երկու ժամ են ավելի զրուցել, խոսալ, բատմել իրենց օրվա ապրած կյանքի մասին իրենց հոր, որ իրենց հետ չէր։ Երկու ժամ և երանի այդ երեխաներին, ոչ թե որ դեպքացին և աղմուփաներ տեսան, չէ, որովհետև հայրը ունին, որ ժամանակ դրամատրեց, այդ երկու ժամերը դրամատրեց լսելու իր զավակներին։ Քանի ծնող կա ճաշնակ, որ երկու ժամ պիտի դրամատրեր։ Եվ սա մեկ անգամ էին խոսք սա շուշտ, բայց արդյոք, եթե սա կրկնվի համարի ամեն օր, ծնողը ժամանակ ունի, ժամանակ ուզե դրամատրեր, բայց վերջի վերջով ծնող կա ասում է, որ իրեն համար ամենը կարևորը այդ երեխան է, իր երեխաներն է, բայց իր կյանքը ցույց տալիս է, որ իրենք են ամենակարևորը։ Այդ հարաբերությունը, որ գլինի ծնողքի և զավակի մեջ, այդ հարաբերությունն է, որ վաղը պիտի լինի
amusinleri meci. Yer buka irar hed, aç sebol ve var bir de abren, inç var iren sınakta abrume iren sed aysar. İrakanere sovarumen, lesel irar, iren sınakta var iren lesumen. Aç sebol ve var, eskısfume ammen inç. İma, ebor ait irakanere mezanumen, eva musnanumen, var kan tejvare nayev, var irar haskana var edip şadan kan mega yete nüyünüz kunetsele mangutyon ur iren rısı o yegatse evin ki badrasta gamutyon uni rısalu bat tejvare var kadnen ki yergo o ki var yergu sına aytse o medatsele avasi araçin hantiyara ama sütyan meçe yergu kabetki aşkaden Zichelov. Yer zichel para, şidak para çeyre gankan meçe. Al yer bu kıbetki irar haskanan. Her dagozo. Haskanan o amar ah hakim betke irar lısın. Yer cana çen irar garik nere. İnce amartın garik nere. İnce kınaç garik nere. Yer bu kıbetki haskanan sa şadla. Yer. Yer bu sa bide aşkadin. Hayrur dagoz ammen mege zichelov yete betke. Yebeti miyan mek kom ne var zichume? Eli, ait ansı betke zichi hayrur dagoz yevmişti. Yete guzenk var, amasını tükyona şarnakvi. Yebaracın hartsa hone. Sanga numes var amasını tükyona ikin ammen inci şarnakvi gamoy. Yebait varuşumu bilik hayasvi, boşte Yap ama niç tadını varay ya gatsı, hal, askıs ben, askıselen araç, amusnanalen mikani dary araç, yes bir de amusnanam yevi mamusnatyon as bir dilini polor gyanki samar, açse bu bir form mege betki modena amusnatyan, yep, yep da ani, açse manal, am başı in dar pergelini, yep, niç var, dary betki dam mega. Kamuysa. Evşadan kam aşşüşt. Bağınçvume var. Deri devoğa leni kina. Bait. Gina ink ne var andanike geçine. İnk ne var miyutyuna gebahe. İnk ne var deri çidar. Aysor yerp kadesnen. Voye ve dağamart. Var haçoğage irkor zin meçe. İras pare zin meçe. Mişt kareli asel var. Mikine var iren sadare geçer. Ayse. Ev Napolyon mişt asumer şerşe lafam. Var nişanagume tandre kina. Ev laf kovma, ev vat kovma. Martun haça otyona, ev sağ otyona. Kanoç paçarove. Ayo. Ev gine garoge. Ev hamuzic, ev baskoskero. Garoge. Amusun tüyona fırgel. Yam kantel şaçut. İma kısangadan var. Tidek mi yer gurobe mi bars tetma. Yavaba şavnagem dramasin yer guhoz kasel. Հայքիցս ինչ լուր կա։ Նորից վիճել եք։ Էլի չվերցրեց։ Աննա ջան, աղջիկ ջան, չեմ ուզում ես միջամտել, բայց այսպես չի կարող երկար շարունակվել։ Դու էստեղ ես տարապում ինքդ այնտեղ, ես կարծում եմ, որ քեզանից շատ բան է կախված։ Աննա ջան, աղջիկ ջան, դու պիտի փորձես որքան հնարավոր է անուշ լեզվով խոսես։ Դու իր հետ խոսելիս պիտի ասես, որ շատ թանկ է իր կյանքը քեզ համար, որ դու կարոտում ես իրեն, որ իր քնքշության կարիքն ունես։ Ամենակարևոր բանը, որ խոսակցության ժամանակ
փորձիր խոսակցությունն այնպես ավարտել, որ ինքը նորից ուզենա զանգել։ Այսպես ուղղակի հնարավոր չէ։ Ես Հայկին չեմ արտարացնում, ինչ խոսք, բայց դու պետք է կարողանաս իրեն մխիթարել, ուշ տալ իրեն, որպես կին։ Պետք է ասես, որ գիտես, որ քարը բարձ է արել, հանուն իր ընտանիքի, որպեսզի իր ընտանիքը լավ ապրի։ Դու պիտի ասես, որ կարոտել ես իր համբույրներին, էդ էլ է պետք ասել, Աննա ջան։ Ուզում ես, որ գրկիք ես, դու պիտի ասես, որ ամեն օր աղոթում ես երեխաների հետ, հպարտ ես իրենով։ Ես կարծում եմ, որ դու շատ բան կարող ես փոխել, դու արժանի ես երջանիկ լինելու համար, ինչպես որ Հայկս, դեռ ամեն ինչ առջևում է, լավ կլինի։ Aber auch wenn wir sehr sehr nicht schade, sich ein Attack des Nelov als Tepke. In Chu gehen. In Chu, wird kein Psychos gerasse, wir gar auch immer Schidak Che, gar auch immer Sude. Was ihr man best, hat Choskera, gar auch immer Tischmardu Tian, gerade der Akkord zu Tian Chirini, was gar kein Chirabar, Sudlini. Ցանկություն լինի, որ կինը ասե, որ ինքը այդպես ծանգանում է, որ լիներ, որ կամ իրի ծանգանար, որ իրամես ինքը սպասեր իրամուսնույն ծանքին, և մի կողմ են այո, սպասում է, չէ, ինչ-որ պատճառով, որ լինի, կինը սպասում է, ուսինը ծանք է, և անուշ խոսք լսե, այսօր չեմ հանդիպած ոչ մի կնոջ, որ չուզեր անուշ խոսքեր լսել, դա կնոջ ունության մեջն է, բայց եթե գուզենք, որ դա համարդը անուշ խոսքեր ասե, առաջքինն է, որ պիտի սկսի, և պիտի ասե, որ սպասում է, որովհետև դա համարդը շատ ավելի եսասեր է, հավատացեք, դա համարդը եսասեր, և միայն ինքը իր հաջողությունը, իր հաճույքը, իր եսը, դրա մասին է, որ մտածում է, Գինն էլ, այսինքն անշուշտ, ընդրում է իր եսը, գինն էլ տարբեր ձևով այդ եսը ծանգանում է, որ հարաճ կնա, բայց գինը պատրաստ է իքին իր զավակների բարիքին, իր եսը մի քիչ կարող է կոտրել, բայց դա համարդը կարծես շատ ավելի հիշությամբ կկոտրե և կտապե։ Ինքը այսինքն պիտի, որ նայենք խնդրին, և գինը իրապես անուշ խոսք ասելով, և մի ձգողական պամը ունենալով կարող է իրամուսինը իրեն ձգյալ, ոչ թե մեկան կամ միայն, այլ հարադևոր են, և ինչու չէ, ամուսնությունը պրգելու համար չարժեր, եթե երիտասարդները հետ խոսան, պիտի ասեմ, որ ոչ, չարժեր, գինը պետք է իր եսը ունենա և այդ եսը առաջ տանի, բայց երեխաներին աբական, չէ կարծե որ երեխաների աբական պահանջում է, որ ավելի շատ մայրը ցույց տա մայրական քորով, մայրական սեր, մյուս կողմ են ուզեմ ասել, որ մի կարծեք, որ ես տղամարդկանց կողմը կպրնեմ, ասում եմ, որ տղամարդկանց ըրազը սխալ է, 100% գտնեմ իրեն սխալը, բայց նպատակը ինչ է, նպատակը ամուսնությունը պրգելն է, և ոչ ամուսնությունը պրգել, ամուսնություն պրգելու համար, այլ նոր սերունդը պատրաստելու համար, որ ավելի լավ սերունդ է, քան ինչ որ մենք կտանք, այդ աշխարհը որ մենք կտանք, լավը չէր, ցանկանում ենք, որ նոր սերունդը տարբեր լինի, և կարողանանք ասել Թումանյանին էլ, կամ Հակառակ Թումանյանին, ապրեք երեխերք և մեզպես ապրեք, և ոչ թե մեզպես չապրեք, ապրեք մեզպես, և ինչու չէ, չենք կարողանել դա, անշուշտ հնարավոր է, ասված էր